Սա ես եմ, սա ես եմ հիմա։ Իմ ապագա որոշում են առաջին 1000 օրերը։ Այսօր ես դարձա 6 ամսական։ Մինչև հիմա ես ուտում եմ միայն մայրիկիս կաթիկը, բայց արդեն ինձ պետք է նաև այլ սնունդ։ Ինչքան տարբեր համեր կան։ Այսօր իմ ամենասիրածն է, բայց մեկ է, մայրիկիս կաթին ոչինչ չի փոխարինի։ Ամեն ինչ որոշվում է հիմա։ Կարևոր է առաջին 1000 օրը։Ողջույն հարգելի հերթատոք, հայկական երկրորդի եթերում է Ինչ եփել այսօր ծրագիրը։ Եվ այսպես, այսօրվա տեսադասի ընթացքում մենք խոսելու ենք երեխայի սննդի պատրաստման և պահպանման հիգիենայի մասին։ Եվ պատրաստելու ենք 11-ից 12 ամսական երեխայի համար նախատեսված կերակուրներ։ Մնացեք մեզ հետ, քանի որ մենք սկսում ենք։ Իսկ հիմա անցնենք այսօրվա մեր զրույցին և էլ ավելի մանրամասն քննարկենք այսօրվա թեման, բնականաբար մեր հյուրի հետ, և մեծ սիրով ներկայացնեմ Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի մանկաբուժության թիվ 1 ամբիոնի դասախոս Նանե Մնացականյան։ Բարի օր, բարի գալուստ մեր տաղավար, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Նանե, ինչպե՞ս կարող ենք խուսափել սննդի միջոցով փոխանցվող վարակներից և թունավորումներից։ Մի շարք պարզ կանոնների պահպանման արդյունքում մենք կարող ենք խուսափել սննդի մարեներով ախտոտումից և հետևաբար մի շարք հիվանդություններից, այդ թվում նաև փորլուծության նվազեցումը կարող է բերել դրան։ Թվում է, թե կանոնները շատ պարզ են և հայտնի են բոլորին, բայց ես կուզենամ առավել շեշտել, որ ցանկացած սննդի հետ գործ ունենալուց, ուտելուց և առաջ և հետո, թե սնունդը պատրաստելուց, թե մատուցելուց, անպայման պետք է ձեռքերը լվանալ։ Ցանկացած կենցաղային գործողություն, հողագործություն, դրսից տուն ենք գալիս, տրանսպորտի հետ շփումից հետո ձեռքերի լվացումը մեծ նշանակություն ունի։ Մեծ նշանակություն ունի նա, որ բոլոր սննդատեսակները, որոնք տրվում են երեխային, պետք է շատ լավ լվացված լինեն մաքուր ջրով։ Այն սննդատեսակները, որոնք շփում ունեն հողի հետ, կանաչեղենը հատկապես, բանջարեղենը, պետք է լվանալ ջրով, հետագայում մոտ 15-20 րոպե թողնել ջրի մեջ, նորից լվանալ, նոր-նոր պատրաստել այն սնունդը, ինչ որ մենք ուզում ենք պատրաստել մեր բալիկի համար։ Ցանկալի է մթերքը շոգե խաշել, հատկապես բանջարեղենները և միրգը, եթե կարիքը լինում է, քիչ քանակությամբ ջրով, որպեսզի վիտամինները ավելի լավ պահպանվեն և պետք է խուսափել գերեփելուց։ Եվ չի կարելի երեխաներին տալ այն սննդատեսակները, որոնք գնվել են ճարմ փիեզրից, այսինքն այն, ինչ որ տարածված է հիմա, որ բավականին առևտրականներ ունենք, որոնք վաճառվում են, այդ սնունդը չի կարելի տալ երեխաներին, քանի որ նրանք ախտոտված են լինում կապարով, կապարը իրենց ներկայացնում է ծանր մետաղ և նա վտանգավոր է երեխաներին խաների առողջության համար։ Ձեռքերը հաճախակի լվանալ, սննդամթերք պատրաստելուց ու ուտելուց առաջ և հետո, տրանսպորտից, զուգարանից օգտվելուց, կենցաղային, հողագործական աշխատանքներից և կենդանիներին ձեռք տալուց հետո։ Լավ լվանալ մրգերը, բանջարեղենն ու կանաչեղենը։ Հողում աճող բանջարեղենն ու կանաչեղենը պետք է լվանալուց հետո 15-20 րոպե թողնել ջրում, այնուհետև նորից լվանալ։ Չի կարելի օգտագործել ճամփեզրից գնված մթերքներ, քանի որ դրանցում կապարի պարունակությունը մեծ է։ Շատ կարևոր է, որ բոլոր այն պարագաները խոհանոցային, որոնք շփվել են հում կամ չլվացված սննդատեսակների հետ, հետագայում պետք է օգտագործումից առաջ նույնպես լվացվեն։ Մաքուր է պետք պահել խոհանոցը, այսինքն մեզ թվում է, թե այն տարածքը միայն պետք է, կարելի է մաքրել, որտեղ մենք պատրաստում ենք, բայց ամբողջ խոհանոցն է պետք մաքուր պահել։ Մեր ընտանիքներում հիմա շատ տարածված են ընտանի կենդանիները և մենք նրանց ընդունում ենք որպես մեր ընտանիքի անդամներ, բայց պետք է հիշել, որ իրենք վարակի տարածման աղբյուր են հանդիսանում և անպայման նրանց հետ շփումից հետո նույնպես պետք է լվանալ ձեռքերը, ինչպես նաև խուսափել, որպեսզի կենդանիները շփվեն սպասքի հետ, հատկապես որոնցով մատուցվում են երեխաներին, և ցանկալի է, որ խուսափենք խոհանոց կենդանիների մուտքից խուսափենք։ Խոհանոցը մաքուր պահել, տնային կենդանիներին պետք է հեռու պահել խոհանոցից։ Որոշակի սննդատեսակների համար կարող եմ ասել, որ օրինակ միսը պետք է պահել անպայման փակ տարայով, այնպես որպեսի նա չծորա և չախտոտի մնացած սնունդը, որը կա սառնարանում։ Լավ, ինչպես նաև բոլոր պարագաները, որոնք շփվել են հում մսի հետ, նույնպես պետք է լվանալ։
Միսը պետք է բավականաչափ ենթարկել ջերմային մշակման, այսինքն պետք է շատ լավ եփված լինի, որպեսզի մենք համոզված լինենք, որ նա վարակազերծված է։ Ցանկալի չէ միսը մի քանի անգամ հալեցնել, նորից առեցնել, նոր պատրաստել կերակուրը։ Լավ, մեկ անգամ, որպեսզի խուսափենք որոշակի հիվանդությունների։ Այսինքն նույնիսկ զերծ մնալ սառեցված միս գնելուց ի սկզբանե։ Ի սկզբանե իհարկե, ավելի լավ է թարմ միսը գնել, բայց եթե այնպես է ստացվի, հատկապես ես երեխաները փոքր քանակություն են ուտում եւ դժվարություն կներկայացնի փոքր մասնաբաժիններով միս գնելը։ Ամեն դեպքում դուք հալեցնում եք մսի այն հատվածը, որը տվյալ պահին պետք է պատրաստեք երեխայի համար, ոչ թե ամբողջը հալեցնում եք, վերցնում եք ձեր միսը, հետո նորից վերադարձնում եք։ Միսը պետք է պահել փակ տարայում, այնպես որ նա չծորա եւ չախտոտի մյուս մթերքները։ Մսի մշակումից հետո լվալ ձեռքերը եւ խոհանոցային մակերեսները։ Իսկ նանե, որոնք են առավել վտանգավոր սննդատեսակները, որոնք չի կարելի տալ երեխային։ Առավել վտանգավոր են հանդիսանում պահածոյոցված սննդատեսակները։ Դրա մեջ մտնում են ոչ միայն բանջարեղենային պահածոները, այլ նաև պահածոյացված հյութերը։ Եվ խոսքը գնում է ոչ միայն գործարանային պայմաններում, այլ նաև տնային պայմաններում պատրաստված պահածոների մասին։ Պատրաստեք հենց այդ պահին, ցանկալի է այն չափաբաժնով, ինչը որ պետք է տաք երեխային տվյալ պահին, եթե ինչքանով դա հնարավոր է։ Վտանգավոր են նաև երեխաների համար երշիկեղենը, ինչպես նաև եթե տալիս եք օրինակ կաթ, նա պետք է լինի կամ եռացված կամ պաստերիզացված կոնը։ Նու ցանկալի է նույնիսկ պաստերիզացված կաթը հասցնել եռմանաստիճանի նոր տալ երեխաներին։ Ինչպես նաև եթե ձու ենք տալիս, թե սպիտակուցը, թե դեղնուցը պետք է լինեն շատ լավ եփված։ Չի կարելի կիսահում ձու տալ երեխաներին, քանի որ դա վտանգավոր է նրանց առողջության համար։ Եվ շատ կարևոր եւ պարտադիր պայման է հանդիսանում այն, որ եթե դուք երեխայի համար որևիցե սննդ եք գնում, դուք անպայման պետք է ստուգեք պահպանելության ժամկետը, ինչպես նաեւ պահպանման պայմանները։ Այսինքն բացի նրանից, թե ժամկետի մեջ է գտնվում սնունդը, թե չէ, գնելից ուշադրություն դարձրեք, ճիշտ է պահպանված պայմանները տվյալ սննդատեսակի համար, թե ոչ։ Երեխային չի կարելի կերակրել ապխտած եւ պահածոյացված սննդատեսակներով։ Չի կարելի օգտագործել տանը պահածոյացված մթերքներ։ Պետք է խուսափել հում կամ կիսաեփ ձու պարունակող սննդամթերքից։ Ձվի և սպիտակուցը և դեղնուցը պետք է լավ եփված լինեն։ Պետք է խուսափել նաև հում չպաստերիզացված կամ չեփված կաթից։ Ստուգել պիտանելության ժամկետը սննդի փաթեթի վրա, ինչպես նաև պահպանման պայմանները։ Իսկ հիմա մի փոքր խոսենք երեխաների, այսինքն սննդի համար նախատեսված պարագաների հիգիենայի մասին եւ ինչ կանոնների պետք է հետեւել ընդհանրապես։ Նախ եւ առաջ կուզեմ ասել, որ երեխայի սննդի պարագաները պետք է լինեն լրիվ առանձին, այսինքն միայն երեխայինը։ Չի կարելի ընտանիքի անդամների պարագաները պարագաներով տալ երեխային սնունդ։ Նա պետք է ունենա իր ապսեն, իր գթալը, պատառաքաղը, դանակը, իր կացան, որում պետքա պատրաստվի նրա սնունդը։ Եվ մաքուր ջրով պարտադիր պետք է լվացվեն այդ պարագաները, չի կարելի սնունդը երկար թողնել այդ ապսեի մեջ, օրինակ նոր հետո լվանալ, պետք է շատ ուշադիր լինել այդ փաստերին։ Եվ եւս մեկ շատ հետաքրքիր հարց, ընդհանրապես լսել եմ, որ հնարավորինս չափ պետք է խուսափել շշերի եւ տզակների օգտագործումից։ Ավելի գերադասելի է օգտագործել բաժակ կամ գթալ, որոնք են հիմնական, այսինքն վտանգները։ Դուք շատ ճիշտ եք, տզակները եւ շշերը ունեն իրենց մեջ վտանգներ։ Դա նախ նաև որ վարակներ կարող են անցնել, օրինակ ծծակը կարող է ընկնել երեխայի բերանից, ծնողը չնկատի, երեխան նորից վերցնի եւ դնի բերանը։ Այս դեպքում վարակների հավանականությունը բարձրանում է, ինչպես նաև նրանք խանգարում են կծվածքին, կծվածքի ճիշտ ձևավորմանը եւ նպաստում են ատամնափութի կամ կարիեսի առաջացմանը, հատկապես եթե խոսքը գնում է այն երեխաների մասին, որոնց տրվում են քաղցր հեղուկներ, օրինակ քաղցր հյութեր կամ թեյ կամ նույն կաթը քաղցրացված տարբերակով, գիշերը եւ երկար ժամանակ այդ շիշը մնում է երեխայի բերանում։ Քաղցրը մնալով երեխայի բերանում ենթարկվում է քայքայման եւ առաջացած թթուները վնասում են երեխայի ատամները։
Սա հետագայում լուրջ խնդիր է առաջացնում երեխայի բերանի հիգենայի, կծվածքի և ինչպես նաև այն բոլոր խնդիրները, որոնք առաջանում են բերանի խորոչում, հետագայում վնասում են նաև առողջությանը մյուս օրգան համակարգերին։ Եվ նանը քանի որ քիչ հետո արդեն սկսելու ենք պատրաստել 11-ից 12 ամսական երեխայի համար նախատեսված կերակուրներ, հետաքրքիր է, դրանպես կարելի է կերակուրը մեծ չափաբաժնով պատրաստել և դա մի քանի անգամ տալ երեխային։ Իհարկե ցանկալի է ամեն կերակրման համար պատրաստել առանձին սնունդ, որպեսզի սնունդը չմնա, կտրականապես չի կարելի նախորդ սնունդից մնացորդները մյուս անգամ առաջարկել երեխային։ Բայց եթե այնպես է, որ պետք է մեծ չափաբաժնով պատրաստել, պետք է նրան բաժանել մասերի, այսինքն ամբողջը միանգամից չենք տաքացնում, հետո սառեցնում, մի մասը տալիս։ Մենք վերցնում ենք այն չափաբաժինը, պահում ենք պարտադիր սառնարանում, ոչ սենյակային ջերմաստիճանի պայմաններում, և վերցնում ենք այն չափաբաժինը, որը տվյալ պահին մենք պետք է տանք երեխային, դա հասցնում ենք եռման աստիճանի, ուշադիր ենք լինում, որ ամբողջ սնունդը հասնի եռման աստիճանի, նոր առաջարկում ենք երեխային։ Այսինքն կերակրում ենք երեխային։ Այո։ Եվ այն ինչ մնում է, այսինքն այդ ամսերի մեջ արդեն վերջ չենք օգտագործում։ Շնորհակալություն։ Եվ մնացեք մեզ հետ, քանի որ մենք իսկապես հաշված բարկյաններից սկսելու ենք պատրաստել 11-ից 12 ամսական երեխայի համար նախատեսված կերակուրներ, բավականին հետաքրքիր process-ը մեզ սպասվում, բայց եւս մեկ անգամ ուզում եմ բոլորին հիշեցնել, որ այն ինֆորմացիան, որը ձեզ իսկապես հետաքրքրում է, երեխայի առաջին 1000 օրվա սննդակարգը կազմակերպելու համար այցելում եք nutrition.am կայքը եւ տեղեկանում եք կամ կա եւս մեկ տարբերակ, ահա այսպիսի փոքրիկ գեղեցիկ գրքույկներից նաեւ կարող եք քաղել այդ նույն ինֆորմացիան։ Իսկ մենք արդեն խոհանոցում ենք եւ նախ եւ առաջ ուզում եմ մեծ սիրով ներկայացնել այսօրվա մեր տեսադասի հյուրին, Սաթենիկ Հազարյան, կինոյի եւ թատրոնի դերասանուհի։ Ողջույն, բարի գալուստ մեր տաղավար, ինչպես եք։ Ողջույն, իհարկե շատ լավ։ Մենք այսօր պատրաստելու ենք 11-ից 12 ամսական երեխայի համար նախատեսված կերակուրներ եւ բնականաբար նանեք սկսենք նախաճաշի։ Եվ ինչ ենք պատրաստելու։ Այսօր կպատրաստենք վարսակի փաթիլներով, գազարով եւ կարտոֆիլով շիլա։ Շատ լավ։ Եվ մեզ դրա համար հարկավոր է մի փոքր ջուր, այսինքն մոտավորապես 50 մլ։ 50 մլ հանակով ջուր, այո։ Ջուր, որը արդեն իդեպ կացայում եռում է։ Դա նշանակում է եռալուն պես վստահ կարող ենք ավելացնել վարսակի փաթիլները, որպեսզի սկսենք եփել Սաթենիկ։ Շնորհակալություն։ Եվ մինչ վարսակի փաթիլները եփվում են, մենք այդ ընթացքում կանենք մնացած գործողությունները արդեն կապված բանջարեղենի հետ։ Քանի որ բանջարեղենը արդեն նախապես մշակած է, այսինքն եփված է, հիմա պարզապես պետք է կտրատենք և մանրացնենք, այսինքն տրորենք նույն պատառաքաղի օգնությամբ, ճիշտ եմ նանել։ Այո, կարող ենք պատառաքաղի օգնությամբ անել։ Եվ այս բոլոր գործողությունը մեզնից ժամանակ առանձնապես չի խլի, որ թե գազարը, թե կարտոֆիլը կարելի է վարսակի փաթիլների զուգահեռաբար եփել, նրանք բավականին արագ են եփվում և ծնողների համար չի լինի խնդիր այդ տեսակետից ամեն անգամվա համար նոր սնունդ պատրաստելու տեսակետից։ Ինչքանով մենք տեղյակ ենք, Սաթենիկ, ձեր փոքրիկը 4.5 ամսական է։ Այո։ Եվ ինչքանով եք դուք տեղեկացված նրա կերակրման, այսպես ասած, process-ին, քանի որ դեռ չեք անցել հավելյալ սննդին, կարծում եմ այս ամբողջ ինֆորմացիան ձեզ հարկավոր կլինեն։ Իհարկե հարկավոր են, այսպիսի մի հարց, շատերն ասում են, որ 4 ամսեկանից, ավելի ճիշտ տատիկ պապիկները մեր, ասում են, որ կարող ենք 4 ամսեկանից ամեն ինչ տալ, ինչ ընկնում է ձեռքդ կարող ել տալ, ինքը վերանի համատեստի, բայց քանի որ հիմա հնարավորություն կա ինտերնետից օգտվելու, այնտեղ գրված է ոչ մի դեպքում չի կարելի բացարձակ հացրի զգացողությունը, որ երեխան իմանա, աղի զգացողությունը, հա, համի մասին է խոսքը, ճիշտ է դա։ Հավելյալ սնուցում է, այսինքն բացի կաթից, կրծքի կաթից, եթե երեխան սնվում է կրծքի կաթով եւ ադապտացված կաթնախառնուրդից, եթե արհեստական սնուցման է անցկացված երեխան, մինչեւ 6 ամսեկանը բացի դրանից ուրիշ ոչինչ պետք չէ տալ երեխային, քանի որ նրա աճի եւ զարգացման համար դա բավարար է։ Ինչպես նաեւ երեխայի ստամոքսաղիքային տրակտը դեռևս պատրաստ չէ օտար սննդի մարսման եւ ադեկվատ ներծծման համար։ Իսկ հիմա արդեն վստահ կարող ենք այդ գեղեցիկ կտրատված բանջարեղենը Սաթենիկ տեղափոխել տարայի մեջ եւ պատառաքաղի օգնությամբ արդեն
el aveli manrasnel, iev darsnel antanur zangvat. Iev, cane vor arten varsaki patinele nu impes patras, ten hima parza pes cât jirkamen, corpsi avelort jirain canac cilini, iev că patras ten, mer ai sorva nahaceași hamar și nahatesfat șila. Varsaki patilnerov apur piure. Varsaki patilner, mec ceași gâțal, gazar, 30 gram, cartofil 50 gram, ջուր 50 ml, կարագ 3 gram. Վարսակի փաթիլները երման ջրում եփել 5-ից 7 րոպե։ Անցկացնել մաղով, ավելացնել եփած եւ մաղով անցկացված գազարն ու կարտոֆիլը։ Մի քիչ աղ, հասցնել երման աստիճանի եւ ավելացնել կարագը։ Իսկ հիմա մենք արդեն նախապատրաստվել ենք, որպեսզի պատրաստենք եւս մեկ ուտեստ, եւ ինչ է ներկայացնում իրենից այս ուտեստը։ Նանե։ Այս դեպքում մենք կպատրաստենք պյուրե սիսերով եւ կարտոֆիլով, օգտագործելով բուսայուղ կամ կարագ ըստ ցանկության։ Ցանկության, այո։ Եվ հիմա փաստորեն կարող ենք արդեն մանրացնել կարտոֆիլը, որը նախապես մշակված է եւ եփված է բավականին լավ, այնպես որ կարող ենք տրորել, մի փոքր կտրատել, որպեսզի ավելի հեշտ լինի։ Այո, ավելի հեշտ լինի։ Ահա։ Սաթանիկիս դուք ընդհանրապես ինչպես եք կերակրել ձեր առաջին երեխային, որը հիմա արդեն բավականին մեծ է, եւ ինչպես է անցել այդ առաջին փուլերը հավելյալ սննդի։ Դապես որոշակի կանոնների հետևել եք, թե ոչ։ Երբ սկսեցի հավելյալ կերակուրը կերակրել, մենք 1.5 տարեկան իհարկե կրծքով ենք կերակրվել։ Սիսեր չեմ տվել, ես չեմ իմացել, ես նոր եմ իմանում, որ կարելի է սիսեր տալ, որովհետեւ միշտ վախեցել եմ գազիկներից։ Խնդիր ունեցել է ինքը։ Եվ կարծում եմ շատ-շատերի մոտ այդ կարծիքը, որ ընդհանրապես եւ լոբազգիները եւ լոբազգի, հա, յուրական չեմ տվել։ Շատ-շատալ մթերքների տեսակներ պատահականություններ եւ շատ ուրախ եմ, որ սննդակարգի մեջ կարող եմ նաեւ ավելացնել սիսերը եւ գլոբին, վստահ եմ, այո։ Այո, շատ մայրիկներ են վախենում, այ հենց ձեր ասած այդ գազիկներից, եւ բավականին ուշ են երեխաներին տալիս կամ ընդհանրապես չեն տալիս այդ լոբազգիները։ Ինչպես ես։ Սիսերի համար կուզենամ նշել, որ շատ կարևոր նյութերի, որոնք անհրաժեշտ են երեխայի օրգանիզմի համար, աղբյուրը հանդիսանում, եւ հատկապես կուզեմ առանձնացնել օրինակ ցինկը, որի աղբյուր կարող է հանդիսանալ սիսերը, եւ ինչը շատ կարևոր է երեխայի համար։ Քանի որ եթե լինում է տվյալ միկրոտարի անբավարարություն, երեխաների իմունային համակարգն է թուլանում, հաճախ հիվանդանում են, նույն փորլուծությունների վտանգի տակ են գտնվում։ Թեկուս միայն այդ փաստը հաշվի առնելով կարելի է ասել, որ սիսերը պետք է ներգրավել երեխայի սննդակարգի մեջ։ Շատ լավ։ Եվ Սաթանիկը արդեն կտրատեց կարտոֆիլը, ավելացնում ենք բավականին լավ եփված եւ նախապես ջրում թրջված, մշակված սիսերը եւ արդեն բյուրանման զանգված ստանալու համար նախատեսված սարքով վերածում ենք բնականաբար ընդհանուր մի ատար զանգվածին։ Սիսերով եւ կարտոֆիլով պյուրե։ Սիսեր 2 ճաշի գդալ, ջուր 1.5 բաժակ, կարտոֆիլ 100 գրամ, բուսայուղ 1 թեյի գդալ։ Սիսերը նախապես թրջել ջրով եւ թողնել 8-ից 10 ժամ։ Այնուհետեւ լվանալ եւ թարմ ջրով լավ եփել 30-ից 60 րոպե։ Լավ լվացված եւ կտրատված կարտոֆիլը ջրով եփել եւ ավելացնել սիսերին, այնուհետեւ տրորել։ Ավելացնել կարագ կամ բուսայուղ։ Դե ինչ, ճաշիկն էլ արդեն պատրաստ է եւ այն պատրաստել ենք սիսերից եւ կարտոֆիլից։ Հիմա մեզ մնում է ավելացնել միայն բուսայուղը կամ կարագ, բայց այս դեպքում մենք օգտագործենք բուսայուղը։ Խառնում ենք եւս մեկ անգամ եւ վերջ, արդեն կարելի է վստահ երեխային կերակրել։ Բայց ամեն դեպքում նա ես եւս մեկ անգամ ուզում եմ անպայման հիշեցնել, զգուշացնել մեր հեռուստատողներին, որ եթե օգտագործում եք ընդհանրապես լոբազգիներից որևից է տեսակ, պետք է նախապես 8-ից 10 ժամ ջրում թրջել, որից հետո այդ ջուրը ջրից ջրքամել, տեղափոխել մեկ այլ ջրի մեջ, լավ լվանալ եւ նորից նոր ջրում արդեն եփել։ Բավականին երկար process է, բայց ամեն դեպքում
Արդյունքը իհարկե շատ լավն է, քանի որ այն նյութերը, որոնք պարունակում են լոբալտինի մեջ, բնականաբար անփոխարինելի են։ Եվ այսպես, ճաշին ժամի համար նախատեսված առաջին ուտեստը արդեն պատրաստ է։ Անցնում ենք երկրորդին, քանի որ մի քանի փուլից է այն բաղկացած։ Եվ երկրորդ ուտեստը իրենից ներկայացնում է ձկան մսով, այսինքն ձկան ֆիլեով պատրաստվող շատ հետաքրքիր գնդիկներ, որոնք եւ գեղեցիկ կլինեն, այսինքն դուր կգան երեխաներին արտաքնապես եւ բնականաբար շատ համեղ են եւ օգտակար։ Ահա, եկել հասել ենք այն փուլին, երբ արդեն կարելի է վերջապես երեխային ձկան միս տալ։ Խոսենք մի փոքր դրա մասին։ Այո, ձուկ կարելի է եւ պետք է տալ, որովհետեւ ձուկը պարունակում է շատ կարեւոր նյութեր, այդ թվում վիտամին A-ն, որը կարևոր է աճող օրգանիզմի համար, երեխայի։ Ուղղակի պետք է զգուշացնեմ, որ ձկի մշակումը, վերամշակումը նույնպես պետք է շատ լավ կատարել։ Այսինքն, հում ձուկը սկզբում մենք լավ պետք է լվանանք, հետագայում շատ զգուշությամբ առանձնացնենք փշերից, որպեսզի երեխան չի կարողանալ ուտահանել, որպեսզի օտար մարմին չունենանք։ Այո, առանձնացնենք, ինչպես նաև հանենք կաշին, կաշին մենք նույնպես չենք օգտագործում։ Դրանից հետո, ինչպես ասացինք, հում ձկան եւ հում մսի հետ շփումից հետո նորից ամանեղենը պետք է փոխվի եւ լվացվի, մենք դնում ենք ձուկը եփվելու։ Նոր արդեն լվացված մաքուր մեր պարագաներով նորից վերադառնում ենք մշակմանը։ Տվյալ պարագայում մեզ պետք է առանձնացնել եւ ոչ թե եփել, այլ աղալ ձուկը։ Նրան խառնում ենք, այսինքն ձկան փապկամիսը։ Փապկամիսը, այո, այո, առանձնացված փապկամիսը, խնամքով առանձնացված, նորից լվացված, մենք անցկացնում ենք մսաղացով, ստանում ենք այ այսպիսի զանգված, որին ավելացնում ենք ջրի մեջ թրծած հացը, ինչպես նաեւ ձվի դեղնուցը։ 1/4 մասով։ Պաստոն, այստեղ հավքիթը հարկավոր միայն կպչունություն, այսինքն ապահովելու համար, հա, կարելի ասել։ Այո, այո, խնդիրը այստեղ ոչ թե նաև որ երեխային չի կարելի ամբողջ մի դեղնուց տալ, այլ ուղղակի տվալ բաղադրատոմսի համար բավարար է 1/4 հատված։ Շատ լավ։ Իսկ նան այսպեսի մի հարց, ընդհանրապես տատիկները, մայրիկները միշտ ասում են, որ ձուկը ապահովում է լավ հիշողությունը եւ լավ տեսողությունը։ Դա ճիշտ է թե ոչ։ Այո, դա ճիշտ է, եւ հենց հարցը վերաբերվում է վիտամինային, որը ես նշեցի, որի բացակայության կամ անբավարար մակարդակի դեպքում դիտվում է հենց տեսողության վատացում, հատկապես մթնշաղային տեսողության, երբ որ մութ ժամանակ մարդիկ լուսավորության պայմաններում կարծես թե համեմատաբար լավ են տեսնում, այ երբ որ երեկոն է գալիս մթնշաղում, իրենք սկսում են վատ տեսնել։ Շատ լավ։ Իսկ այն է, որ ուցի այլ մթերքով կոմպենսացնել այդ վիտամին A-ն։ Տվյալ տարիքի համար ամենահարմարը իհարկե ձուկն է։ Ձկան ֆիլեյով գնդիկներ։ Ձկան ֆիլե 60 գրամ, հաց 10 գրամ, ձվի դեղնուց 1/4, ջուր 10 մլ, բուսայուղ 5 մլ։ Ձկան միսն առանձնացնել ոսկրերից եւ մաշկից եւ աղալ։ Խառնել սառը ջրում փափկեցված հացի հետ։ Ավելացնել ձվի դեղնուցը, ձեթը, 1 պտղունց աղը եւ եւս 1 անգամ հարել։ Ստացված մասայից ձևավորել գնդիկներ, տեղավորել ամանում, կիսով չափ ծածկել ջրով եւ եփել մարմանդ կրակին, մինչեւ պատրաստ լինելը։ Անցնում ենք միջանկյալ ուտեստին եւ պատրաստելու ենք աղցան, քաղցր աղցան, եթե չեմ սխալվում։ Այո։ Եվ դրա համար մեզ հարկավոր է լոլիկ եւ խնձոր, որոնք բնականաբար պետք է մշակել, օրինակ խնձորը քերել, քերիչով անցկացնել եւ նաեւ դուրս բերել լոլիկի միջուկը, հա, փապկամիս, այսինքն միացնելու ենք իրար եւ վերջ։ Բավականին համեղ է ստացվում եւ երեխայի համար բավականին օգտավետ է եւ մրգերի եւ բանջարեղենի համադրությունը։ Լոլիկով եւ խնձորով աղցան։ Լոլիկ կես հատ, խնձոր կես հատ, շաքարավազի օշարակ 1 մլ, լոլիկը եւ խնձորը լավ լվանալ, մաքրել, ցողել եռման ջրով եւ քերել քերիչով։ Ավելացնել շաքարավազի օշարակը եւ եւս 1 անգամ խառնել։ Եվ ընթրիքի համար պատրաստելու ենք եւս ճաշիկ, որի համար մեզ հարկավոր է կաթ, սպիտակաձավար
եւ ծաղկակաղամբ, որը նախապես արդեն մենք եփել ենք, պատրաստել ենք, բայց մենք այսօր խոսեցինք միջանկյալ ուտեստներից եւ հատկապես խոսեցինք նրա մասին, որ ճաշից առաջ կարելի է մի փոքր այսպես հացի կտորներ պանրով տալ, իսկ ընթրիքից առաջ անը ինչպիսի միջանկյալ ուտեստներ կարելի օգտագործել? Այո, ընթրիքից առաջ նույնպես կարող եք տալ միջանկյալ ուտեստ, միջանկյալ ուտեստի լավ օրինակ կարող է ծառայել օրինակ ձեր կեֆիրը, որը բավականին արագ կարող եք պատրաստել դնելով ջեռոց։ Դնելով ջեռոց հետագայում տալիս ենք երեխային, նա շատ համեղ է ստացվում, երեխաները բավականին հաճույքով են ուտում եւ լավ միջանկյալ ուտեստի տարբերակ է։ Շատ լավ, շնորհակալություն։ Իսկ մենք շարունակենք հաշված ռոպեներից, քանի որ արդեն պատրաստվում է ընթրիքի ժամի համար նախատեսված ճաշիկը։ Ծաղկակաղամբով եւ սպիտակաձավարով ապուր։ Ծաղկակաղամբ 50 գրամ, սպիտակաձավար 2 թեյի գդալ, կաթ 80 մլ, ջուր 100 մլ, կարակ 10 գրամ։ Ծաղկակաղամբը մաքրել տերևներից, լավ լվանալ, մանր կտրատել, շոգեխաշել եռացող ջրում 15 րոպե եւ ցանցի վրա քամել։ Եփուկի վրա ցանել սպիտակաձավարը և խառնելով եփել 10 րոպե, ավելացնել մաղով անցկացրած ծաղկակաղամբը, մի փոքր աղով համեմել, այնուհետև ավելացնել տաք կաթը, հասցնել ևս մեկ անգամ երման ջերմաստիճանի և վերջում ավելացնել կարակը։ Ընթրիքը նույնպես պատրաստ է հարգելի հերթայտող և պատրաստեցինք շատ համեղ ճաշիկ ընթրիքի ժամի համար նախատեսված։ Շնորհակալություն եմ ձեզ հայտնում Սատենիկ այսօր մեզ հյուրընկալվելու համար, կարծում եմ բավականին ինֆորմացիա ձեզ համար քաղեցիք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, իսկապես առաջին զարմանքը իմ Սիսերնի կատմամբ է, որից կօգտագործեմ եւ մնացած բաղադրատոմսերը կօգտագործեմ իմ բալիկին մեծացնելու համար։ Իսկ ձեզ նաե մեծ շնորհակալություն, իսկապես այն ինֆորմացիան, որը դուք եւ ինձ եւ մեր հերթականներին տվեցիք, ամփոխարինել է եւ շատ օգտակար, կարծում եմ բոլորը կհետևեն այդ պարս կանոններին, որոնք պետք է իմանա յուրաքանչյուրը, կարծում եմ։ Շնորհակալություն եւ ուսանող հանդիպեք եւս հետո։ 11-ից 12 ամսական երեխայի մոտավոր օրաբաժինը։ Հաճախակի կրծքով կերակրումներ ըստ երեխայի պահանջի, 3 կերակրում հավելյալ սննդով եւ 1-2 միջանկյալ ուտեստ։ Առավոտյան արթնանալիս կրծքով կերակրում։ Նախաճաշիկ. Վարսակի փաթիլներով ապուր պյուրե 150-ից 220 մլլիտր եւ 1 դեղց։ Միջանկյալ ուտեստ. Անալի պանիր 30 գրամ, հաց 1 կտոր եւ կրծքով կերակրում ցերեկային քնից առաջ։ Ճաշ, սիսերով եւ կարտոֆիլով փյուրե 100 մլլիտր եւ ձկան գնդիկներ 2 հատ 50-ից 70 գրամ, լոլիկով եւ խնձորով աղցան 50 մլլիտր։ Միջանկյալ ուտեստ՝ խորոված սերկեֆիլ։ Ընթրիկ՝ ծաղկակաղամբով եւ սպիտակաձավարով ապուր փյուրե 120-ից 150 մլլիտր։ Գիշերային քնից առաջ կրծքով կերակրում։ Ավարտվեց եւս մեկ տեսադաս, բայց մենք շարունակելու ենք ներկայացնել ձեզ համար տեսադասեր, որոնց ընթացքում դուք կքաղեք ինֆորմացիա այն մասին, թե ինչպես կարելի է կազմակերպել երեխայի առաջին 1000 օրերի սննդակարգը։ Հաջողություն։